Երեք Ստամբուլում Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ բոլորիս մտքերում էլ մեծ թուրանն է, որ իրենք ուզում են գնան, բայց մենք չպետք է խոչընդոտենք դրան, մենք էլ ենք ուզում, որ իրենք գնան։ Բարև ձեզ, եթերում խորագիր հաղորդաշարն է, ես եւ Մենուա Սողոմոնյանը փորձել ենք ամփոփել անցած շաբաթվա գլխավոր իրադարձությունները։ Սալամ ալեյկում, Մենուա Էֆենդի։ Մերհաբա, Սաին Գևորգ Մասասն։ Անցած շաբաթվա ամենակարևոր իրադարձությունը ըստ էության Նիկոլ Փաշինյանի Թուրքիա կատարած այցն էր, որտեղ ուրեմն որը ԿՊԱ-ականները միանգամից սկսեցին բանանել դարի իրադարձություն, պատմական երևույթ եւ այլն, իհարկե պետք է համաձայնվել, որ նման այց, ուրեմն նման դեմքով եւ նման բանով, որ հայ ժողովուրդը կգնար Ստամբուլում, հայ ժողովրդի ներկայացուցիչը կգնար եւ այդպես երանությամբ լի դեմքով, չգիտեմ, անտերի դեմքով ասենք, չգիտեմ ինչի դեմքով ասենք, որ կգնար եւ կխնդրեր իրանց ուշադրությունը դարձնեն մեզ վրա եւ ընդ որում այստեղ էականը այն, որ մինչեւ հիմա պարզ չի, թե ինչի մասին էր այս այցը, այսինքն ինչ է քննարկվել։ Երկկողմ հարաբերություններ, որոնք գոյություն չունեն, ուրեմն պատվիրակություն, որը էլի վատ երազում էլ չենք պատկերացնի, Արադ Միրզոյան, Ռուբեն Ռուբինյան եւ Վահան Կոստանյան աստղը։ Բանի։ Բայց խնդում ես, բայց կարող է Էրդողանը հաջորդ վարչապետ Վահան Կոստանյանին նշանակի, այո։ Էլի որպես արդեն վիլայեթի ֆորպոստից հետո վիլայեթի որպես վարչապետ, այո։ Ու սա էլի փաստորեն մենք մեկ անգամ եւս տեսնում ենք, որ որևէ թափանցիկություն, չգիտեմ, ժողովրդավարություն, հանրայնացում չկա, մենք չգիտենք ինչ է խոսում Փաշինյանը Ստամբուլում, ինչ է առաջարկում, ինչ են իրեն պահանջում, ենթադրելի է, որ ինքը փորձում է ինչ-որ երաշխիքներ ստանա, փորձում է Թուրքիայի ավելի մեծ ներգրավում ապահովի Հայաստանում եւ այդ մասին են գրում թուրք-ադրբեջանական թերթերը, մամուլը դրա մասին է, որ ուրեմն Ռուսաստանը դուրս է գալիս եւ դրա փոխարեն ուրեմն Հայաստան է մտնում Թուրքիան է զբաղեցնելու Ռուսաստանի տեղը։ Բայց միևնույն է, սա էլի շատ հավանական, բայց ենթադրություն է, որովհետև մենք միշտ տեսնում ենք իրադարձությունները post factum, այսինքն լինում են, նոր մենք հասկանում ենք ինչ տեղի ունեցավ։ Ոնց որ չէինք հասկանում, թե 18 թվին ինչ է տեղի ունենում, չէինք հասկանում 44 օրերի ժամանակ ինչ է տեղի ունենում, 21 թվականին ինչ է տեղի ունենում եւ այլն, միշտ լինում է, հետո նոր մենք հասկանում ենք։ Բայց ինչ էլ որ լինում է, մի բանը հաստատուն է, մի բանը կոնստանտ է։ Նիկոլ Փաշինյանը իշխանությունը պահում է։ Ամեն ինչը Նիկոլ Փաշինյանի իշխանության մասին է, այսինքն ինչ էլ ուզում է լինի, այդ բոլոր այսպես փողդասավորությունների, բոլոր ռասկլադների մեջ մի բան կոնստանտ է, Նիկոլ Փաշինյանը պահպանում է իր իշխանությունը։ Դե մյուս կողմից դա բնական է, որտեղ մարդ, որը ոչինչ չունի, չգիտեմ, Իսկական ոչինչի չի հասել բացի Դե ինքը իրական լավ անդիմադիր խմբագիր էր, շատ լավ, սրամիտ, համարձակ եւ այլն, բայց հետո ոնց որ մսխվեց դա էլի։ Բայց որպես դա էլ մեր բանի մեջ է էլի մտնում, մեր պատկերացումների մեջ է մտնում, ասենք մենք ասում ենք սա լավ գրող է, ուրեմն լավ մարդ է նաեւ, լավ կառավարիչ կլինի, լավ չգիտեմ ինչ կլինի եւ այլն, բայց պարտադիր չի, որ լավ ինչ-որ մի բան անողը մնացած ամեն ինչն էլ լավ անի։ Ու դա հենց Նիկոլ Փաշինյանը դրա ամենավառ լավ փականագործը չի կարող դպրոցի լավ տնօրեն աշխատել բնականաբար, այո, լավ եղբայրը չի կարող լավ, չգիտեմ ինչ լինել, էլի աշխատող լինել։ Ֆիրմայի կառավարիչ լինել։ Ուրեմն Թուրքիայի այցից բաներ այն, որ փաստորեն հայ հոգևորականությունը այսպես բան արեց, սաբոտաժ կարող ենք ասել, իրենք ասում են սաբոտաժ, բայց իրականում ցույց տվեց վերաբերմունքը, այսինքն մենք տեսանք, որ եկեղեցու սպասավորների մեջ համենայն դեպս Թուրքիայի հայ
եկեղեցականների մեջ չկա բաժանում, նրանք աջակցում են կաթողիկոսին, պատրիարքը ուրեմն բանում չէր, Պոլսում չէր, բայց ուրեմն հայկական եկեղեցի մտնելիս էլ իրեն հայ քահանա չդիմավորեց, իդեպ Ստամբուլը ամենաշատ հայկական եկեղեցի ունեցող քաղաքն է աշխարհի երեսին, չգիտեմ, պատմական քաղաքների գուցե անիում ավելի շատ է եղել, որտեղ ասում են 1000 եկեղեցիների քաղաք, բայց ռեալ քաղաք, որը այսօր կա, ամենաշատ եկեղեցիներ ունի հենց Պոլիսը, թուրքերի ասած Ստամբուլը։ Տեսանք հետաքրքիր մի իրադարձություն Նիկոլ Փաշինյանի այցը Այա Սոֆիայի տաճար, Կապույտ մզկիթ, որտեղ դա Սոֆիայի տաճարը չէր։ Կապույտ մզկիթ։ Ինձ թվաց, որ դա բան է, դեպի կադր տեսակ կամ չգիտեմ, ինձ թվացել էր բան, բայց մզկիթ գնաց, որտեղ մի այսպես բան ջանասիրաբար մեծ հիացմունքով բանին մոլային նայում էր, ես իմ ժպտալով, բարի դեմքով, չգիտեմ ինչ եւ այլն, մենք հերթական անգամ տեսնում ենք, որ ինքը այսպես գելգազնը դառնում ներսում, դրսում դառնում է։ Ներսում մուկ չի կարողանում տշել, դրսում, չէ, ներսում առյուծ է ճղում, դրսում մուկ չի տշում։ Բայց այստեղ ամենամեծ կրկնում պրոբլեմատիկ բանը ինձ համար այն է, որ մենք պաշտոնական ոչ մի ռեալ բան չգիտենք ինչ են խոսել, ինչ է եղել, որտեղ ասուլիս էլ չեղավ հանդիպումից հետո եւ այսպես հարակից բաներից մեկն այն է, որ ինքը առանց գլխարկեր գնացել է, իր հայտնի կեպին չէր դրել։ Եվ հեծանիվ չի քշեց, հեծանիվը կարծես արդեն կորցրել է արդիականությունը, չէ՞, ոնց որ տևական ժամանակ չի քշում հեծանիվ։ Հիմա ինչ եկեղեցու թեմայով է զբաղվում, կաթողիկոսին վեհարանից հանելու թեմայով է զբաղվում, հեծանիվը կարծես բան է, երկրորդ պլան է գնացել կամ ընդհանրապես չի քշում, հիմա հետաքրքիր չի։ Դե բնականաբար, բայց այդ այցին արժանացնելը Էրդողանի կողմից իրեն այցին արժանացնելը հենց այնպես տեղը չի լինում, այդպես չի խնդրել, որ գամ մի հատ ձեռքդ սեղմեմ, նա էլ ասի արի ձեռքս սեղմի, մենք տեսնում ենք, որ տարածաշրջանը եռում է, շատ վտանգավոր իրավիճակ է, Թուրքիան էլ է տարածաշրջանի առաջի լիգայի խաղացող երկիր է եւ այստեղ շահեր ունի, այստեղ ուժեղ պետություն է եւ Էրդողանի նման հավակնոտ արտաքին քաղաքականություն իրականացնող լիդերն էլ բնականաբար ինչ որ պահանջներ պետք է ունենա։ Ամենայն դեպս մենք չգիտենք ինչ կա կոնկրետ, ինչ է քննարկվել, ինչ պայմանավորվածություններ են ձեռք բերվել, բայց իրենց մի շարք ցանկությունների մասին, խածելկաների մասին տևական ժամանակ իրենք խոսել են։ Ուզում եմ հիշեցնել անգամ 44-օրյա պատերազմից անմիջապես հետո Թուրքիայի Միլի Մեջլիսում, որ քննարկվում էր Հայաստանի հանդեպ վարվելիք քաղաքականության հիմնական ուղեգծերը, Արցախի այդպես ամբողջությամբ Ադրբեջանի ենթարկելուց բացի երկու կարևոր ուղղություններ էր նշվում, որ Հայաստանի եւ Սփյուռքի միջև կապերը պետք է վերացնել եւ հայաստանյաց Սարաքելական Սուրբ եկեղեցին թուլացնել, նսեմացնել նրա նշանակությունը։ Սա մեզ մոտ հաճախ այդ զիջում, թուրքական կողմին զիջումը, թուրք-ադրբեջանական, մենք միայն տարածքի ձևով ենք այդպես պատկերացնում, շատ այդպես ինչ որ չափելի բան պետքա լինի զիջումը։ Հայաստանյաց Սարաքելական Սուրբ եկեղեցու թուլացումը դա շատ մեծ զիջում է, շատ մեծ նվեր է, որովհետև քանի որ մեր եկեղեցին երեքն էլ կատարվում է, այսինքն Սփյուռքն էլ իհարկե Արցախը Սփյուռքը եւ Սփյուռքի հետ կապեր գոյություն չունեն, եթե չհաշվենք ինչ որ անհատական կապերը, որ ասենք ինչ որ մարդիկ, որոնք ինստիտուցիոնալ առումով չկան այդ կապերը, այսպես ասենք։ Եվ երրորդը դու շատ ճիշտ ես ասում, այդ եկեղեցու թուլացումը, որը ակնհայտ բերել է դրան, ընդ որում այստեղ շատ մեծ բորշ է եփվում,
կանչում են կարգալույծ եղած քահանաների, հոգևորականների համագործակցության, մի մասը համաձայնվում է, մի մասը չի համաձայնվում, բայց եկեղեցու ներսից են փորձում ինչ-որ բաներ անել եւ այսպես նախկին եկեղեցականներ, նախկին ճեմարանականներ ակտիվորեն զբաղված են դրանով։ Եվ մարդիկ, ովքեր պետք է խոսեին դրա մասին, օրինակ Նիկոլ Փաշինյանի թիմում եղած մարդիկ, օրինակ ասենք Դավիթ Գյուրջինյանը, որը ամբողջ կյանքում եւ դասատվել բանում, ճեմարանում եւ վեապարի հետ լավ հարաբերություններ ունի եւ այլն, բայց ինքը օրինակ լուր եւ Փաշինյան թիմից է եւ հանդուրժում է կողմը, այսինքն այս իհարկե, բայց նա աթոռ ունի, աթոռը մի շատ ավելի ծանրակշիռ հանգամանք է, չէ՞, աթոռը ռեկտորի պաշտոնը նամանավանդ, որ մի հատ էլ քրեական գործի հաղորդում գոյություն ունի այնտեղ։ Դասախոսները բան են չի արել, հաղորդում են տվել քրեական գործի։ Դե այստեղ օրինակ որ այդքան ասվում է, չէ՞, դիմակներ պատրվել եւ այլն, օրինակ ասենք Գյուրջինյանն ինձ համար շատ բան է, էլի վառ օրինակ է դրա, որ ինքը հանդես էր գալիս որպես մարդ, որը հայերենի պաշտպան, այսպես հայերենի իրավունքներն է պաշտպանում, հայերենի անաղարտությունն է պաշտպանում եւ այլն, բայց լռում է երբ որ երկրի բայց պարզվեց որ դա սուտ է, այսինքն մարդը ապրել է, չգիտեմ 60 տարի 40-ը երևացել է որպես այդպես, բայց հետո պարզվում է, որ ինքը իրականում պաշտոն էր ուզում եւ ինչ որ փող աշխատելու բաներ էր ուզում, չգիտեմ, եւ ասենք օրծերության ինքը 60-անց մարդ է, 65 երևի արդեն նույնիսկ, հա, բայց ասենք թոշակի գնալուց առաջ որոշեց այդ իր ամբողջ անունը լցնի ջուրը, այսպես զուգարանը լցնի եւ ջուրը քաշի եւ ասենք հայտնվի, չգիտեմ, կարիերիստ ինչ-որ մեկի բանով էլի հանդես գա, որ սպասում ինքը կարիերիստ էր։ Այս ճիշտ դա այն բանի ժամանակ զգացել է, որ Գեգամ Գևորգյանին վեր կացավ ելույթ ունեցավ, որ համասարանը ճահի ճա, չգիտեմ, ինչու՞ց այդ ելույթը, այս ճահճային բանը կփոխվի վերջում։ Բայց լավ, Էրդողանից ենք, Էրդողանից անցում կատարեցին Գյուրջինյանին, այստեղ իր հայտարարության այն մասը Փաշինյանի, որը որ վերաբերում էր Թուրանին, այո, Թուրանին։ Սա արդեն ցույց է տալիս, հա, Ակոսին տված հարցազրույցից էր ասել, կամ Ակոսներ փոխանցել։ Սա արդեն խոսում է այն մասին, որ Էրդողան-Փաշինյան հանդիպման օրակարգի կարևորագույն հարցն էլ հենց այդ Միջանցքի հարցն է լինելու։ Թուրանի հետ, այսինքն Թուրանը ինչ է նշանակում։ Թուրանը այսօր ժամանակակից նրա դրսևորումը թուրքախոս պետությունների միությունն է։ Այդ միության շրջանակներում իրականացվող ինտեգրացիան է։ Եվ երբ որ Փաշինյանը հայտարարում է կամ ասում է այդպես, որ թող լինի, մենք խնդիր չունենք, դա նշանակում է, որ մեզ պատրաստում է Միջանցքի տրամադրմանը եւ միևնույն ժամանակ իր այդ ժեստերով, իր այցով, իր այդ հիացական վերաբերմունքով, այն ամեն ինչը որ ցույց է տալիս, դրանով մեզ մոտ բան է փոխում, ցանկանում է վերաբերմունք, մտածողություն փոխել, որ նրանք ովքեր առաջ մենք համարում ենք մեզ թշնամիներ, նրանք հիմա կարող են լինել մեզ բարեկամներ, եղբայրներ, նախապատրաստում են։ Այստեղ մի կարևոր բան կա Մենոյ ջան, դա իր հանդեպ վստահությունն է։ Իրականում, եթե շատ ռացիոնալ կողմից վստահությունը, իր հանդեպ վստահություն, էլի, որ ինքը չունի վստահություն։ Այսինքն, օրինակ, իրականում, եթե ռացիոնալ նայես, եթե դու ունես, ասենք, կարողանում ես ստեղծել, ասենք, Թուրքիայի հետ ինչ-որ հարաբերություններ եւ բան անել, կապ լինի, չգիտեմ, պարզապես դա ավելի լավ է, քան թե եթե հարաբերություններ չկան։ Պարզապես, որ ասենք, եթե սահմանը բաց է, դա շատ ավելի լավ է, քան երբ որ սահմանը փակ է։ Բայց ամբողջ հարցն է նա, որ ինչ նախապայմանների արդյունքում, որ ինքը որպես ստախոս ոչ մի ձևով վստահություն չի ներշնչում, այսինքն չգիտենք մենք ինքը ինչ է ասում, այսինքն գնում, ասենք Էրդողանի ոտքերն են գնում, ասում է ես իմ էֆենդի բան Սուլթան Էրդողան մի բան արա, Բենի Բրակ, հա, չգիտեմ ինչ ասում էլի, Գյունդե Ուլուր Բենդեսանի բերի չունի այդ արժանապատվության բան, էլի,
Օրինակ, հիմա ասենք այդ Միջանցքի վերաբերյալ բանը կար այն ժամանակ, երբ որ Արցախը կար եւ ճանապարհը նոր էին փակել եւ այլն, այս ԿՊԱ-ական քարոզիչները անդադ ասում էին, որ մենք ավելի լավ Արցախը չլինի, բայց մենք Միջանցք չտանք ու պահպանենք մեր ինքնիշխանությունը։ Իսկ հիմա ինքը խոսում է Միջանցքի մասին, ինչը ու մեր հասարակությունը ցավոք այդ ուրիշ տարբերակ չունի, ոնց անի, բայց ուրիշ տարբերակ չունի։ Եթե դու պետք է Միջանցքը տայիր, դա տայիր այն ժամանակ, երբ որ Արցախը հայկական էր, այսինքն այնտեղ հայ բնակչություն կար, ու դա տայիր նրա դիմաց, որ այնտեղ հայեր մնային ապրեն։ Ոչ թե որ քեզ այլ բաներ առաջարկեին, այլ չերևացող, որ մենք կարանք մենք ենթադրենք, դա փողա, երաշխիքը իշխանության, չգիտեմ, կյանքի երաշխիքը, չգիտեմ ինչա, բայց ակնհայտ է, չէ՞ որ Իրանն էլ ինչ-որ բան տալու են դրանց։ Դե դա իշխանությունը, Իրանի իշխանությունն է։ Եվ հիմա հետեւաբար, այստեղ եթե օրինակ լիներ մի մարդ, որը ունի վստահություն եւ դա այսպես ճգնաժամային ինչ-որ բան է, որ մենք պատերազմից պետք է խուսափենք կամ, չգիտեմ, փորձենք բան հավասարակշռություն պահել կամ թեկուզ մեր ինքնիշխանության համար ինչ-որ քայլերի գնանք պայմանավորվենք եւ այլն, չգիտեմ, մենակ ասենք Արամ Մանուկյանը հայտնի է, որ այդ բանին ընդունեց, բանի մամուլը գրում էր, որ այսպես Խալիլին էր, չէ՞ ընդունել։ Խալիլ Բեին մամուլում կա դրա մասին բաներ, որ միասին, չգիտեմ, ճաշել են, բան են արել, հետո Խալիլը այդտեղ բաները պատում, որ այդ ճակատամարտը, որ հաղթել եք, պատահմամբ եք հաղթել, ես իմ բանով ներքնաշորով դուրս էի եկել, իմ զինվորներին թվացել էր, որ ես փախնում եմ, բայց ես ուղղակի ինչու էսպիսի բաներ դրվագներ եւ այլն, բայց ամեն դեպքում օրինակ ես չեմ կարող Արամ Մանուկյանին մեղադրել, որ դու բան մեզ ծախեցիր թուրքերին, բայց այս դեպքում, ասենք, չկա վստահություն, դու չգիտես ինքը ինչ է խոսել, ինչերն է խոսել, ոնց է իրան պահել, որտեվ ոչ մի բան չկա, էլի երաշխիք չկա։ Հիմա հետեւաբար ես կարծում եմ, որ մեզ նախ եւ առաջ պետք է մարդ, որին մենք վստահենք, այսինքն ամենածանր մանավանդ ծանր իրավիճակներում պետք է մարդ, որին մենք կվստահենք, որը մեզ կասի, որ եկեք այս ճանապարհով գնանք եւ պիտի վստահություն լինի, որ դա է ճանապարհը, որ դա ոչ թե իր անձնական շահի համար անում, իր իշխանությունը երկարացնելու համար այդպես ասում, այլ ինքը դա ասում է Հայաստանը փրկելու համար։ Հետո Հայաստանը փրկելն էլ տարբեր ձևերով կարելի հասկանալ, էլի։ Չէ, ուղղակի հիմա այնց այնպիսի իրավիճակների առաջ են մեզ կանգնացնում։ Տանում են երկիրը կապիտուլյացիայի առաջ են կանգնացնում, զիջումներն անում են, երբ որ ասում ես մի արեք, ասում է բայ ընտրանքը ո՞րն է, բա դու ինչ ես առաջարկում։ Առաջարկում եմ չանել, առաջարկում եմ ուղղակի ստոպ տալ, ֆիքսել այդ իրավիճակը, պաուզա տալ, այդպես թողնել, առաջարկում գոնե այդ եմ էլի առաջարկում։ Բայց հիմա իսկապես էլի տեսնեք ինչքան բան իրար հետևից զիջեցինք, ինչքան բան կորցրեցինք։ Արցախում հայ չի ապրում, Սփյուռքի հետ հարաբերությունները փլուզված են։ Բայց սկզբունքորեն դու պատկերացնում ես ինչ-որ մի բան, որը Նիկոլ Փաշինյանը չի զիջի։ Չէ, բացարձակ։ Օրինակ ասենք ինչ կա։ Միայն մի բան ինքը չի զիջի, իր իշխանությունը չի զիջի։ Մնացած ամեն ինչ կզիջի, բոլորիս կզիջի, ամեն ինչ կզիջի։ Եվ բոլոր մարդկանց եւ ամեն ինչ ինքը չկա իր մոտ էլ այդ արգելակը։ Ու ինքը այդ ամեն ինչի հիմնավորումները, պատասխանները գտել այն մի շաբաթ առաջ ուրիշ կերպ էի մտածում, հիմա ուրիշ կերպ եմ մտածում այդ ձևով։ Օրինակ այդ մեծագույն մանիպուլյացիան, որ ինքը շաբաթ ասաց, դա չգիտեմ, այնց դասագրքերում գրելու մանիպուլատիվ բան։ Կորցրեցինք Արցախը, հա։ Մենք ոչ թե կորցրեցինք, այլ գտանք Հայաստանը։ Ու սա հաջողության պատմություն է։ Ասենք ես զարմանում եմ, էլի ոնց կարեմ մարդու։ Հիմա դե այդ վերցնում ես այդ նախադասության կողքը դնում ես 19 թվականի օգոստոսին իր արտաբերած Արցախը Հայաստանը եւ վերջ իրար կողքի դնում ես այդ երկու նախադասությունները, բայց դրա պատասխանն ունի, ասում է, բայց ուրիշ ձև էի մտածում, այն ժամանակ ես դաշնակցական էի մտածում, ԿՊԱ-ական դաշնակցական էի։ Հետո բան եղավ, այն Կանտը իրեն հայտնի
ոնց էր կոչվում աշխատությունը գրելուց ինքը ասել է, որ ինչ որ դες լուսավորում եղավ, էլի այդպես տեղի ունեցավ ու այդ աշխատությունը սկսել է գրել մաքուր բանականության քննադատությունը, այո, այդ աշխատությունը գրելից ինչ որ այդ մտքերը որ եկել են այդպես շատ։ Հիմա Նիկոլ Փաշինյանի մոտ է էլի եղել այդ կանտյան, ասենք այդ բանն է տեղի ունեցել։ Բայց սա իրականում շատ ցնցող բան է, էլի։ Ասենք ես մեքենա քշելով մենք գնանք ինչ որտեղ, ես այդ մեքենան շուրջ տամ, ինչ մարդ մահանա, բանանի եւ այլն, հետո ես գիտեմ, որ ես եմ եղա, որը կարա ուշադիր լինեի, կարա ես ինչ անեի եւ այլն, բայց մի հատ վեր կենամ ինչո բան ասեմ, որ բան չարը խափանվեց։ Հա, այդպես ամեն ինչ այո դու կարող ես ասել եւ Արցախը կորցրինք չարը խափանվեց։ Դա հենց այդ է, որ ինքը ստեղծում է իր լեզվի վրա իրականությունա ձևավորում եւ իր լեզվի վրա իրականության մեջ մեզ ստիպողաբար այսպես բնակեցնում են, ասում են հարմարվեք, էսա ձեր իրականությունը Փաշինյանի լեզվի վրա գոյություն ունեցող իրականությունն է ցավոք սրտի։ Այս շաբաթվա մյուս կարևորադարձություն, եթե իհարկե Իրան-Իսրայել պատերազմը չհաշվենք, որին դա իրադարձություն չի, այլ ուղղակի այդպես իրողություն է։ Սամվել Կարապետյանի կալանավորումներ, որ էլի անպատկերացնելի մի բան էր, որ ինչից ինչ դարձավ, որ մարդը ասում է, որ ես թույլ չեմ տա, որ եկեղեցին մի փոքրիկ խմբակ անարգի, այսինքն այդպես էլ չասեց, ասաց, որ ես մի փոքրիկ խմբակ, եթե քաղաքական գործիչների մոտ չստացվի, մենք մեր ձևով կմիջամտենք կարծեմ, այդ բառն ասել։ Հիմա ես էլ եմ ասում այդ նույն բանը։ Ես իմ ձևով կմիջամտեմ, որպեսզի եկեղեցու իրական ոչ մի սպառնալիք չկա։ Բացարձակ, հանցակազմ չկա։ Ընդհանրապես հանցակազմ Եվ վարկանական գնաց տաշիր պիցաները վատ են աշխատում, հետո պետք է ազգայնացնել, չգիտեմ ինչա պետք անել եւ այլն։ Իդեպ ես ասեմ, որ նկատել ես, որ կրկես ազգայնացնելու մասին չեն խոսում։ Չէ, կրկեսնումն է։ Կրկեսնելն է Սամվել Կարապետյանն։ Հա, բայց եւ վախում եմ, որ ասոցիացիաները շատ ուժեղ կլինեն իրancs հետ, դրա համար չնայած եթե կրկեսը շուտ բացեր Սամվել Կարապետյանը կարող է այս վիճակը չլիներ, էլի։ Կրկեսի դերասանները գնային կրկեսում ելույթ ունենալու։ Նու կատակ, բայց մենք տեսնում ենք, որ ամբողջ պետական համակարգը այսպես առանց ամոթի լծվեց այդ գործին։ Իհարկե նոր թշնամի Սամվել Կարապետյանն է։ Հիմա ժողովրդի մեջ այդ են էլի տաղացում, սա այս Սամվել Կարապետյանը, որ չգիտեմ, ազատազրկվի չլինի մի խոսքով, այ նոր կսկսենք լավ ապրել ժողովուրդը։ Դա Սամվել Կարապետյանը կալանավորված է, մենք ավելի ինքնիշխան ենք, ավելի լավ վարչապետ ազգում եւ այլն։ Հիմա այստեղ ուղղակի կներես սրիկայությունը, գիտես ինչ աստիճան է, սրիկայությունը էլի, որ իսկապես սրանք օգտվում են էլի մեր խեղճ ու կրակ մարդկանց բնակչության մի հատվածի ոչ գրագետ լինելու հանգամանքից։ Ու ինչ ասես կարող են ասել, մարդիկ ասում են, դե սենց բան կար, հեռախոսում սենց բան կար, ինտերնետում սենց բան են ասել։ Ու վերջ։ Ու ցավոք սրտի այտենց մարդկանց թիվը քիչ չի, ու սրիկայաբար օգտվում են այդ հանգամանքից ու խելքների փչածը տարածում են։ Ես մարդ եմ ճանաչում, որին 21 թվականին տատիկը զանգել էր գյուղից, ասել էր, որ շնորհավորում եմ, բալես բան, ասել էր ինչ է զանգում, ասում էր, որտեվ նոր նայեցի, որ մենք Նախիջևան ազատագրել ենք։ Այդ պերֆեկտիվիների բանի դեզինֆորմացիայի ազդեցությունն էլի։ Հիմա այդ գրագիտությունը մի կողմից իհարկե դա շատ լուրջ խնդիր է եւ առանց դրա հնարավոր չի ինչ-որ բանի հասնել, մարդիկ չեն հասկանում ինչա կատարվում, ինչու է կատարվում եւ առաջնորդվում են այսպես ինչ-որ բնազդային բաներով, տրվում են մանիպուլյացիաների։ Ու ընդ որում կարող ենք ասել, որ Հայաստանի բոլոր իշխանություններն էլ նպաստել են այդ գրագիտության անկման, էլի, որտեղ որ Հայաստանը անկախանում էր, Հայաստանը ուներ բարձր գրագիտություն։ Հիմա այստեղ տարբեր ասպեկտներ կան, էլի, որոնց պետք է անդրադառնալ։ Առաջինը իհարկե նա, որ Նիկոլ Փաշինյանին էլի հաջողվում է այդ ներհասարակական ատելությունը բանանել,
այսպես ասենք խթանել, բարձրացնել նոր մակարդակի, որտեղ Սամվել Կարապետյանը մի կողմից հարուստ մարդ է, հաջողակ մարդ է, Ռուսաստանի հետ կապ ունի եւ այդ տարբեր բաներ իրար միացնելով կարողանում են իր նկատմամբ մեծ բան ալիք են էլի բարձրացնում։ Սա նախ ճիշտ ասած իմ կարծիքով ուսումնասիրության թեմա է, օրինակ ասենք պիտի գիտական հոդվածներ գրեն, թե ոնց է այդ ալիքը բարձրանում, էլի ֆեյքերով են գալիս, ինչով մարդիկ են պասը վերցնում, ես ինչեմ եւ այլն։ Այստեղ երկրորդ մասն է, որ մարդու իրավունքները խախտվում են, ակնհայտորեն ասենք մարդը ռեպրեսիաների է ենթարկվում, քաղաքական հետապնդում է դա, ինչ որ մի մարդու որոշելիք է, այդ մարդը ինչ որ Facebook-ում արամար է գրում եւ այլն բան, հեսա բան կմիջամտեմ արա բացած ինչ բաներ, հա, դա ոչ մեկի չի վիրավորում, ասենք իր թիմակիցները, իր ենթականները, իր ծառայողները իրեն, տարբեր մարդիկ էլ ասենք կան, որ իր անվտանգությունն են պաշտպանում, կա որ ասենք իր համար ճաշ են եփում, չգիտեմ ինչ, այդ մարդիկ դի վիրավորվում, որ ոնց թե ես աշխատում եմ մի մարդու համար, որը այսպես է իրան պահում։ Երկրորդը ուրեմն այն է, որ կան շատ մեծ թվով մարդիկ, որ ասենք իրավ պաշտպանեն, խոսում են ասենք մարդու իրավունքների մասին, գրանտ են ստանում դրա համար, ՀԿ-ներ ունեն, ամբողջ կյանքում ինչ-որ բան են արել եւ այլն։ Չէ, ազգային ժողովի կողմից ընտրվող պաշտոնյա են։ Չէ, ասենք մարդու իրավունքների պաշտպան են։ Բայց իրենք ուրեմն ձայն չեն հանում։ Այսինքն ստացվում է, որ այդ ժողովրդավարությունը իրավունքները եւ այլն վերաբերել են միայն այն մարդկանց համար, ովքեր ունեն արևմտամետ հայացքներ, ով որ ասենք, չգիտեմ, կարծում է, որ ասենք մենք պետք է դաշնակցենք Ռուսաստանի հետ, այդ մարդիկ իրավունքներ չունեն։ Օրինակ սա անընդունելի բան է, ասենք սա այդ մարդու իրավունքները այդ մարդկանց չի վերաբերվում, այդ չի վերաբերվում, մարդու իրավունքների թեմա չկա։ Իրենք մարդ չեն եւ չունեն իրավունք։ Օրինակ սա ես կարծում եմ, որ այս երկերեսանության շատ լուրջ բան է, էլի, որ ոնց են այդ մարդիկ ասուլիս տալու, խոսելու, չգիտեմ ինչ անելու, եթե այս իրավիճակում, ասենք մարդու ձեռքից իր սեփականությունը զուտ խլում են, որովհետև ինչ որ մեկը հրահանգել է դա անել։ Կամ ասենք, չգիտեմ, բաներ են փակվում, պիցերիաներ են փակվում, եսի ինչ են փակվում։ Ընդ որում այնպես չէ, որ պիցերիաները շատ լավ էին աշխատում, եսի տարին մեկ ինչ որ հայտարարություն լինում էր, որ ցուպիկ ենք հայտնաբերել, չգիտեմ։ Հա, ինչ ժամանակ փակեիք։ Այն ժամանակ տեղերը լինում են, ասենք, միայն այդտեղ չէ։ Չէ, փակեիք այն ժամանակ։ Մի հատ փակեիք օրինակ։ Հենց այդ էլի ժամանակային առումով եկավ համընկավ էլի այդպես։ Հա, ասես մի անգամից բոլորը բան արեցին։ Ու այն էլ ազգայնացնել բառը, ասենք, մենք ազգայնացնում ենք։ Դա այդ բառը շատ հետաքրքիր պատմություն է։ Դու հիշում ես այդ պատմությունը։ Ազգայնացնել բառի պատմությունը, չէ։ Nationalization-ն է էլի դե ընդհանուր առմամբ, որովհետև պետականացումն է, այսպես ասած, այսինքն ազգի սեփականություն այդ իմաստով է ընդհանուր առմամբ։ ԿՊ-ում շատ են մարդիկ, որոնք 80-ականների վերջի, 90-ականների անարխիային ու ասենք դա ազգային հեղափոխության, կարող ենք ասել սովետիկ հանդման, այդ ոնց ենք էլի դա գնահատում։ Այդ ժամանակ ազգայնացնել ասում էին այն նրան, ինչը որ խլում էին։ Այսինքն ինչը որ բան են, ասենք մեքենա է գնում, դու կարող ես ասել ես սա ուզում եմ, ես ազգայնացնում եմ, այդ մեքենայի վարորդին իջացնեիր, դու նստեիր ղեկին գնայիր։ Իդեպ այդպիսի պատմություն կա։ Ընկեր փանջունում է, չէ, էքսպրոպրիացիան, որ այո։ Քրդերն էլ որ գասեն ասում են եկեք գնանք էքսպո անենք։ Այո։ Հիմա օրինակ ես ընկեր ունեմ, որին դու ես ճանաչում, որ ասում եմ մենք գնում ենք պատմա, որ գնում ենք հոկտեմբերյան ինչ որ բան թոնրի մեջ ուլ ուտելու, այդ երրորդ մասի բանի հրապարակում տեսանք մի հատ ջիպ, մենք ասում ենք երազով են գնում, դա ազգայնացրել ենք, այդ երազով գնում ենք հոկտեմբերյան, մեկ է տեսանք մի հատ ասում մեծ ջիպ է գնում, վրան մի հատ կարմիր խաչ նկարած բան, ասենք ես չազգայնացնենք, սրանով գնանք հոկտեմբերյան ուլ ուտելու, ասում ընկերներս ասին հա բան ազգայնացնենք, կանգնեցինք այդ բանը, այդ ջիպը, դեմը քաշեցինք, բան ջիպը կանգնեց, ասացինք իջանք մեքենայից, ասենք մենք այս ջիպը ազգայնացնում ենք, ասաց մի րոպե, ասում գնաց, ասում
բագաժնիկը բացեց, ասում է ավտոմատ անեց։ Ասում է ես ասում եմ կես ժամ առաջ ես եմ ազգայնացրել այս ջիպը, եկել եք իզնից եք ազգայնացնել։ Այդ ազգայնացնել բառը 90 թվականին հենց շատ տարածված բառ էր եւ այդպես ով ինչ ուզում խլում էր էլ այդ ազգայնացնել բառի տակ եւ նույնիսկ գրություններ կային, որ այդ ջոկատներ իրար տալիս էին իրավունքներ, տարածքների վերաբաշխման, չգիտեմ ինչի։ Հիմա ուզում ասեմ այդ ազգայնացնել բառը դու լավ ես մտածում, որ դա national բառի թարգմանությունն է, իսկ որ դա այդ բաներ Կարապետ Ռուբինյաններ, չգիտեմ ինչեր բաներ, այդ հիշողությունն է, էլի 90-ականներից, որ խլենք, հիմա դրա դրսևորումները կա, կարծեմ։ Որոտանի կասկադի հետ կապված ձեռնայդ որպես ձեռնարկության աշխատակից կամ գործադիր տնօրեն, մի խոսքով շատ մանրամասն չգիտեմ, բայց ամենայն դեպս իրենց քենիա, այնտեղ մի հերթական քենի կա աշխատող։ Դա շատ ակնհայտ բան է, Մենոյ ջան։ Թող ազգայնացնեն։ Այո, ինքը շատ կոնկրետ ամենտեղ փայ է ուզում, շատ կոնկրետ բանով, օրինակ ասենք Զանգեզուրի պղնձամոլիբդենային ինքը կառավարությունն է դա բան արեց, իբր կառավարության փայն է, այնտեղ Ավինյաններ ներկայացուցիչը կառավարության ահռելի աշխատավարձ է ստանում օդից, չգիտեմ 10 միլիոններ, 8 միլիոններ այդպիսի ամսական փող է ստանում օդից, հետո հասկացան, որ դա հակասում է բանին հրաժարական տես, կարծեմ այն բան է, չի հիմա այնտեղ այնքան նախկին ուսանողը։ Որ մեկը։ Այն որ քեզ մատ։ Հա, մատով sense բաներ արել։ Կարծեմ դա կլինի, էլի հաշկիտ կլինի։ Բայց այնտեղ իրենք մասնակցում են գնումներին, իրենք մասնակցում են շատ լուրջ բաներ են գալիս, էլ այդտեղից փողեր են գալիս։ Եվ օրինակ բաներ կան, որոնք անբացատրելի են։ Օրինակ ասենք բանում հենց պղնձամոլիբդենայինում այնտեղ այդ մեծ բաների կողքին, բեռնատարների կողքին, ինչով հայտնվել են ման փոքր բաներ, բեռնատարներ, որոնք նույնիսկ վտանգավոր են, որտեղ կարող ասում են շուրգան, չգիտեմ ինչ անեն, այդ քարեր նախատեսված չէ՞ էլի, հանքը քարը դրանցով տեղափոխելու համար, բայց ասում են, որ դա Աննա Հակոբյանն է պատկանում, բազմաթիվ այդպիսի բաներ են եղել, էլի հրապարակումներ են նույնիսկ եղել, բայց դա ոնց է եղել, ոնց է դա հայտնվել այնտեղ, որտեղ կառավարությունը ունի այնտեղ արդեն բան, փայ եւ դա բան անում այնտեղ։ Կառավարությունը փայ ունի Վիվասելում, օրինակ այդպես կարեցան շահագրգռեն, որ գործարքի թույլտվություն տան այդ բանի։ Հիմա շատ չխորանանք այս պատմությունների մեջ, բայց մենք տեսնում ենք, որ սա շարունակվող process է, ուրեմն բնական է, որ Հայաստանի համար բնական է, որ ամեն նոր իշխանություն փորձում է տնտեսական բաները վերցնի իր ձեռք։ Կա բան, որ նույնիսկ ոչ հայկական վերլուծություններ կան, որ Սամվել Կարապետյանը սրանից հետո մտնելու է քաղաքականություն, ինքը դիրքավորվել է որպես այսպես Բիձինա Իվանիշվիլի 2 եւ ուրեմն կարա իր շուրջը լինի ընդդիմադիր դաշտի համախմբում։ Դե ակնհայտորեն վախը շատ մեծ է Սամվել Կարապետյանից, Փաշինյանի վախը շատ մեծ է։ Հիմա թեկուզ եթե մեզ լսում է անգամ Նիկոլ Փաշինյանի 1 պաշտպան 1 երկրպագու թող իմանա, էլի, թող իմանա թե ինչքան վախկոտ է իրենց երկրպագած այդ կերպարը։ Վախը ինչու՞մ է կանում, որովհետև Սամվել Կարապետյանը այն մարդկանցից է, որ դրսում է գործարարությամբ զբաղվել, իրենք հակառակ պատկերն են։ Չէ, ընդհանրապես տեսեք, էլի ոնց են բանում, ոնց է, ասենք ասում են ցանկացած բիզնեսմենի, որ Հայաստանում է գործարել, կարող են, չէ, ասել, հա, բա դե հալանել է, հարկ չի մուծել, էս չի արել, այն չի արել։ Հիմա Սամվել Կարապետյանը Հայաստանում չի։ Հիմնականի փողը այնտեղից բերել է, այստեղ է դրել, էլի։ Դրա համար ժողովրդի մեջ ոնց որ ասած, Սամվել Կարապետյանի նկատմամբ բացասական այդ բանը չկա, գոյություն չունի։ Բացասական վերաբերմունք։ Հիմա իրենց համար շատ դրական կերպարը
շատ ավելի վախենալու է, շատ ավելի բան է, էլի, որ իր դեմ պայքարելը, դև ստեղծելը եւ նրա դեմ պայքարելը իրենց համար շատ դժվար է եւ շատ վախենալու է։ Հանրային ընկալման մեջ լրիվ հակադրությունն է Նիկոլ Փաշինյանի։ Այսինքն օրինակ ունի շատ ամենայն դեպս այդպես է թվում, էլի։ Կառուցող ստեղծած մարդ ի տարբերություն քանդողի եւ շատ ունի շատ նահապետական հայացքներ, ասենք, չգիտեմ, ընտանիքի, եկեղեցու, բանի վերաբերյալ, կամ դա տպավորություն է, չեմ կարող ասել, բայց ամեն դեպքում ինձ մոտ այդպիսի բան է։ Ինքը շատ ծանրակշիռ, ասենք, ավել չի խոսում, չգիտեմ, ավել ուշադրություն չի գրավում, չի բանանում, այդպես օրինակ ի տարբերություն Նիկոլ Փաշինյանի, որ ասենք, չգիտեմ, ծղրտոցով փորձում է բանանի, էլի, գոռալ, հայհոյելով, չգիտեմ, ինչը ուշադրություն գրավի, Facebook-ում արագրելով ցույց տա իր տղամարդկությունը, չգիտեմ, ինչ բան, ակնհայտ է, որ Սամվել Կարապետյանը այդպիսի բան չէր անի, էլի, մեղմ ասած։ Ու սա ես կարծում եմ, որ կարա շատ բան ունեն, էլի, վճռորոշ դեր ունենա, որտեղ sense լրիվ հակապատկերներ են, մեկը ծանր, մյուսը թեթև, մեկը, չգիտեմ, այսպես են նայում եւ այլն։ Բայց ամեն դեպքում, եթե քաղաքական հայտ ներկայացնի Սամվել Կարապետյանը, դա կնշանակի, որ այս կալանավորումը բաններ, էլի, պատճառներ, օդից չէ, այսինքն ինֆորմացված է եղել, չգիտեմ, ԱԱԾ-ն, եսի ինչ-որ բաներ իմացել են, որ դա արել են, էլի։ Իդեպ այդ ընթացքում հրաժարական տվեց նաև Արմեն Աբազյանը, այո, տնօրենը, Արմեն Աբազյանը, եւ հնչեցին կարծիքներ, որ ինչ լավ, որ ինչ-որ մարդ կա, որը բան անում, չի կատարում հրամանը, բայց պարոն Աբազյանի հրաժարականի մասին խոսակցությունը շատ շուտվանից կային, որ պատրաստվում են իրեն հանել, որտեղ ինքը շատ ջերմ հարաբերություններ ունի Ռուսաստանի հետ, մեսի ինչ ունի եւ այլն, բայց ամեն դեպքում ես կարծում եմ, որ պետք չէ իրեն հերոսացնել, որտեղ ամենա բան հարցեր էլի, որոնք կային, ասենք, չգիտեմ, այդ Գորիս Կապան ճանապարհը, ես իմ Շահրամանյանին ստիպել, որ չառաջադրվի Արցախի նախագահ, նու ամենադեպս այս կարգի բաները շատ են, էլի, որոնք կապվում են պարոն Աբազյանի անվան հետ։ Գրառում անողներից մեկն էլ ես եմ եղել, դա բնականաբար իմ գրառումը սկսել է հենց նրանով, որ ինքը շատ բաներ կար, որ չպետք է աներ, եւ բաներ կար, որ պետք է աներ ու չի արել, դա հարցի մի կողմն է։ Այստեղ բացարձակ ուրեմն հերոսացնելու բան չի գնացել, միտում չի եղել, հերոսացնելու թեմա էլ չկա այստեղ։ Պարզապես քանի որ այսօր խոշորացույցով նույնիսկ մանրադիտակով կարելի է փնտրել պետական օղակների մեջ մարդկանց, ովքեր որ կարող են Նիկոլ Փաշինյանի ապօրինի հրահանգը չանել, այս պարագայում ոնց որ ցանկացա մատնանշել պարզապես մարդու, որ ինքը այդ ապօրինությունը չի անում, այդ ապօրինի հրամանը չի կատարում եւ որպես օրինակ է դա պետք նաեւ ուրիշների համար լինի, որ ապօրինի հրաման չի կարելի կատարել, որովհետեւ դրանով դու դառնում ես հանցակից, այս ամբողջ։ Ուրեմն կա Հայաստանում մենոյ ջան հնուց եկած ավանդ, դու չգիտեմ, երևի 30-ականներից եկող, որ մարդը, ես կարող եմ հիշել, ասենք, դատավորների, որոնք միշտ արել են պետության պատվերները, չգիտեմ, քննիչների, դատախազների անուններ, հիմա ես իրենց անունները մտքում ունեմ, էլի կարող եմ ասել, որոնք ամբողջ կյանքում արել են ապօրինի գործողություններ, կալանքներ են տվել, դատապարտել են, չգիտեմ ինչ են արել եւ այլն։ Հանցագործություն է, չէ՞ դա եղել։ Չէ, օրինակ ասենք Շանթի ձերբակալություն, Շանթի ինչ է արել։ Չէ, եթե դուրս է եկել երթ անելու, բռնել են 6 տարի դատել են, չէ՞։ Հիմա այդ դատավոր կա, չէ՞, դա ստորագրած, ինչ որ բան կա, որ մեղադրանք է ներկայացել, ես ինչ արել։ Հիմա այդ դատավորին, ուղղակի օրինակ այն ժամանակ, ասենք, ես հիշում եմ Քոչյանի ժամանակ, այդ դատավորները հստակ էին։ Ասենք մի 4 դատավոր կար, որոնք այսպես միշտ այդ քաղաքական պատվերներ իրենք էին անում, ու դատախազներ կային, ինչ կոնկրետ, որոնք դա անում են եւ այլն, եւ հետո իրենք միշտ պարգևատրվում էին։
որովհետև միշտ համակարգը հետո պարգևատրում է այդ մարդկանց։ Հետո այդ մարդիկ վերջում, երբ որ արդեն պիտի գնան թոշակի, ակնհայտ է որ արդեն իրենք զառամյալ են, անում են ինչ-որ մի բան, ինչ-որ փոքրիկ վճիռ են կայացնում, ինչ-որ փոքրիկ եսի միջին եմ եւ այլն, իրանց ու դրանով իրենք հերոսացվում են, որ այ ապրի պարոն Էսինչյանը, ասես բան արեց, չի ենթարկվեց, եսի միշտ չէ եւ այլն։ Ես կարծում եմ, որ դա պետական ապարատի ներսում եղած ավանդույթ է, մշակված բան արած եւ այլն, որ մարդու դեմքը փրկեն։ Օրինակ, եթե շատ գլոբալ բան անենք, այդպիսի բան փորձել է անի նույնիսկ Բերյան։ Այսինքն սկսել է ինչ-որ հրամաններ արձակի, որ եկեք բաց թողանք, չգիտեմ, ես հանենք այն եսի միջանենք եւ այլն, այդ իր առաջին բաները, որ ինքը հրամաններ արձակել է, դրանք խիստ տարբեր են այն 20-ամյա իր պաշտոնավորումից, որը ինքը արել է որպես, ասենք, Ստալինի։ Ես հասկացա, Քավլիցի ասենք։ Ես կարծում եմ, որ մեն ջան, որ պետք չի այդ պետական PR-ը բացարձակ պետք չի։ Եթե Արմեն Աբազյանը ինչ-որ մի ժամանակ պարզվի, ու ոչ թե եթե պարզվի, այլ բնականաբար, երբ որ կպարզվի, այն ինչը որ ինքը պետք է չաներ ու արել է, կամ այն ինչը որ պետք է աներ իր պաշտոնական պարտականություններից բխող ու չի արել, դրա համար պատասխանատվության պետք է ենթարկվի, դա անխոս է։ Դա բացարձակ բան չի։ Դու հիշում ես այդպիսի մի դեպք, որ ասենք Հայաստանում պաշտոնյան ապօրինի հրաման կատարելու համար ազատազրկվի։ Չէ, փաստորեն չի եղել, որովհետև ոչ մի նույնիսկ պետությունը միշտ պետական մեքենան միշտ այդպես քաղաքական իշխանության կողմից բռնազավթված է։ Ոչ, որովհետև երբ որ գալիս է նոր իշխանություն, այդ նոր իշխանությունը չի պատժում, որ հետո ինքն էլ օգտագործի։ Դա հենց էտա որ պետությունը պետական մեքենան բռնազավթում է քաղաքական իշխանության կողմից։ Իշխանությունը փոխվել է մի քանի անգամ, բայց սահմանադրական որոշակի մեխանիզմներ են դրա համար անհրաժեշտ, որպեսզի դա տեղի չունենա։ Օրինակ, ասենք, չպետք է այնպեսի իրավիճակ լինի, որ մեկ ուժ քաղաքական նշանակի գլխավոր դատախազին։ Գլխավոր դատախազի նշանակումը պետք է լինի, այնպիսի կոնսենսուսային մարդ պետք է լինի, որ իրար ատող քաղաքական ուժերը ստիպված նշանակեն տվյալ մարդուն գլխավոր դատախազ, որը որ կունենա լիարժեք ազատություն, որը որ օրինակ, չգիտեմ, մի ինչ-որ մեխանիզմ էլ կարող է լինել, որ ոչ թե 5 տարով նշանակվի, որ վախենա, այլ չգիտեմ, գուցե 7 տարով կամ 8 տարով նշանակվի, որով որ ինքը անկախ կլինի եւ իր գործառույթը կիրականացնի։ Եվ նույնը վերաբերում է քննչական կոմիտեի ղեկավարին, նույնը վերաբերում է ազգային անվտանգության ծառայությանը։ Իդեպ Նիկոլ Փաշինյանը աշխատի, պետությունը աշխատի։ Դա այս համանդրությունը բանով է, Սերժ Սարգսյանի հակով կարած բանը, չի կարա քննադատում էր դա, որ ածան, ուղղակի միշտ մենք որ խոսում ենք ես ու դու, միշտ գնում ենք անցյալ բան ենք անում, համեմատություններ ենք անում, բայց հիմիկվա իրավիճակն է, ասենք վարչապետի օգնականը հետո դառնում է գլխավոր դատախազ, այս կարգի խայտարակ, բայց դա միշտ էլ եղել է։ Վարչապետի օգնականը նախագահի դառնա վարչապետ։ Օգնական էր, բանն էլ այն դատախազ ունենք, որ հիմա փախած է, Կոստանյան Գևորգը։ Դա էլ էր, չէ՞։ Խորհրդական էր, օգնական էր, չգիտեմ ինչ էր, նախագահականից էր։ Նիկոլ Փաշինյանը շարունակում է լավագույն ավանդույթները։ Ուղղակի մի քիչ կատարելագործված է նոր մակարդակի ցինիզմը, չգիտեմ ինչով այդ մարդիկ այն ամենենիվ ամոթ ունեն։ Ասենք մի օրով նշանակում են, հետո բանն են բարձրացնում, կոչումն են բարձրացնում, շատ այս արհեստական բաները շատ է, էլի։ Դա էլ է եղել մենա։ Այս ձևի բան։ Մի օրով նշանակել տանել ուրիշտեղ։ Դա էլ է եղել։ Բայց իր նման ցինիկ բան չի եղել։ Ես չեմ կարծում, էլի, ասենք որ մարտիկ, ասենք մարտի 1-ի համար հելեն ասեին, որ մենք 10 քաղաքացի ենք կորցրել, բայց գտել ենք Հայաստանի ինքնիշխանությունը։ Օրինակ ինքը որ լիներ, ինքը այդպես կասեր։ Կասեր, որ լավ ենք արել, սպանել ենք, բան ենք արել, ինքնիշխանությունը, ռուս բաներ ենք, ռուսամետներ են եղել, հարուստներ են եղել, եսի ինչին արել եւ այլն, լավ ենք արել, ինքը կասեր դա։ Մենակ եթե ցինիզմը չհաշվենք,
այդ եւ նաեւ բանը այդ տաղանդը էլի մանիպուլյացիաների եւ բառախաղերի ու բաների ընդհանուր ըստ էության ինքը կատարելագործել է եւ ավանդույթը շարունակում, բայց այդ ցինիզմն ու բանը մեզ իհարկե դե ուղղակի ինքը հենց ամբողջ խնդիրը դրանումն էր, որ եկավ հենց այս երևույթները դատապետելով ու երաշխավորելով, որ ինքը ուրիշ է լինելու, ինքը, բայց ընդհակառակը կատարելագործեց։ Դե սա դասական այն հեքիաթի պատմությունն է, էլի որ հերոսը հաղթում է վիշապին, դառնում է վիշապ։ Եթե համակարգ չես ունենում, հավասարակշռող մեխանիզմներ չես ունենում, միշտ հերոսը դառնում է վիշապ։ Ում որ սպանում ես, դառնում ես դա էլի։ Ոնց որ էլի տխուր նոտայով ենք ավարտում արհավատում։ Հա, կարող ենք։ Դե հուսանք, որ հաջորդ փոփոխություններից հետո մեր նոր հերոսները վիշապ չեն դառնա։ Եվ կթողնեն, որ աղբյուրից բոլորս ջուր խմենք։ Այո, բոլորը ջուր խմենք։ Շնորհակալություն, որ հետևում եք մեզ, կհանդիպենք մի շաբաթ։